Իսկ գլխավոր դատախազը եւս կարելի է այսպես ասենք Ռուսաստանի նախագահի մարդն է։ Հետևաբար այս պրոցեսը արագանալու է։ Այսինքն Ռուսաստանը ներսում փոփոխություններ է իրականացնելու, ռեֆորմներ։ Պուտինը հասեց մի քանի օր առաջ, ասաց, որ Ռուսաստանը հասել է լիակատար ինքնիշխանության։ Այսինքն դե ֆակտո փաստացի Ռուսաստանը հասել է ինքնիշխանության։ Հիմա սա պետք է ամրագրել իրավաբանորեն։ Այսինքն ինքնիշխան պետությունը պետք է ունենա ինքնիշխան ինստիտուտներ։ Հետևաբար հիմա սկսելու է այդ պրոցեսը։ Ինքնիշխան պետության մեջ կապիտալը չի կարող լինել արտասահմանյան։ Ինքը չի կարող լինել արևմտյան։ Հետևաբար այն գործարարները, որոնք չեն համաձայնվի իրենց ակտիվները հետ բերել օֆշորներից, իրենցով կզբաղվի գլխավոր դատախազությունը։ Հիմա այդ պրոցեսն է գնում,